Բարևձեզ, այսօր մասնավորապես հետևյալ թեմաներում մասին մի խոսենք։ Սուրյան որպես բեդություն, բեդականություն, ցեվով մը դարբասե Ռեջեփ Թայյիփ Էրդողանը եւ նաեւ գահարվածե ճագերտներ մեջ։ Էրդողան մի դիմնա անդրդվելի շատ հավանաբար, որովհետեւ որևէ քայլ իսլամիստերուն դեմ գրնա այն քվեները, որ իր օկտին ընդան դառնան ճիշտ հակառակորդությամբ եւ առնվազն չքվեարկեն իրեն։ Նախագահ ասաց, նկատել եք, որ իր ներկայացած պահանջները չեն բավարարվիր, հետացկեց իր հանդիպումը Էրդողանին հետ։ Անշուշտ այս հանդիպման մասին հնարավոր է, որ խոսվի միայն Թուրքիո ընդրություններին հետ։ Եվ բնականաբար հարցական պիտի մնա, թե Ասադ արդյոք պիտի հանդիպի Էրդողանին հետ, կամ ընդդիմության այն ներկայացուցիչին, որ հաղթանակ պիտի դանի առաջիկա մայիսին Թուրքիո մեջ կայանալիք ընդրություններուն։ Վերջին ամիսներում տարբեր ալիքներով մենք անդրադարձանք Թուրքիա-Սուրիա մերձեցման խնդրին։ Այդ օրագարկը ավելիով աջեցավ եւ այսօր արդեն նոր փուլը գտնե այն իմաստով, որ ըստ վերջին դվյալներուն Մարշալ Ասադ Ռեջեփ Թայյիփ Էրդողան հանդիպումը մի դիչ գայանա։ Մի դիչ գայանա ինչու, որովհետեւ նախագահ Ասադ նոր խաղը սկսավ խաղալ եւ շատ հնարավոր է, որ այդ իր մոդեցումները հարվածի դակ պիտի դնեն Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Հիշեցնեմ, որ նույն Ռեջեփ Թայյիփ Էրդողանի իշխող ռուսացության դարբեր մեկնաբաններ պամպերներս ենք հայտարարեցին, որ իրենց համար Ասադի դրած պայմանները անընդունելի են։ Անշուշտ այս բոլորը դեղի ունեցան այն պահելի ետ, երբ Ասադ մեկնեցավ Մոսկվա, հանդիպումներ ունեցավ ռուս իր պաշտոնակիցին Վլադիմիր Պուտինին հետ ու նաև վերադարձավ Դամասկոս, այդ բանջարեղենի մասին գրվեցավ բացահայտ կերպով, անհայտարարեց, որ Թուրքիան անվարան պետք է հերանա այն տարածքներին, որոնք գրաված են իր ուժերուն կողմեն, առավել պետք է լուծվի նաև Սուրիո հյուսիսի խնդիրը, ուր մեծատիպ ահաբեգիչներ տարբեր խմբավորումներու անվանդակ տարբեր ձևաչափերով կշարունակեն խանգարել Սուրիո դակնաբի լուծման խաղաղ և քաղաքական ընդդասակարգի իրականացում։ Ուշագրավ է նաև, որ համաարաբական հետաքրքրության ձիրին մեջ նախագահ Ասադ մեկնեցավ Արաբական Միացյալ Էմիրություններ և հանդիպումներ պիտի ունենա բարձրաստիճան պատասխանատուներով։ Սա ինչ կնշանակե։ Սա կնշանակե, որ Սուրիան որպես բեդություն, բեդականություն, ցեվով մը դարբասե Ռեջեփ Թայյիփ Էրդողանը եւ նաեւ գահարվածե ճագերտներու մեջ։ Գահարվածե, որովհետեւ համաարաբական ներծուգ ունենալով այս անգամ Ասադ պիտի փորձե արաբական բանուհանեն ջնշել Էրդողանի վրա, որպեսզի մինչև ընդրություններու գայացումը առնվազն լուծի ապեգիչներու խնդիրը։ Ճիշտ է, Էրդողան պիտի մնա անդրդվելի շատ հավանաբար, որովհետեւ որևէ քայլ իսլամիստերուն դեմ գրնա այն քվեները, որ իր օկտին ընդան դառնան ճիշտ հակառակորդությամբ եւ առնվազն չքվեարկեն իրեն։ Ամեն բարակայի իմանալու համար, թե իրավես ինչ է քաղաքական ենթատեքստը այս բոլորին եւ հասկանալու, թե քաղաքական կետնի վրա ինչ զարգացումներ դերի ունենան, ես պիտի առաջարկեմ դիտենք միասին լիբանանցի վերլուծապան Մոհամմեդ Նուրդդինի մեզի ուղարկված դեսանյութը ու աբար շարունակենք միասին։ Սուրիո նախագահ Բաշար Ասադի Մոսկվա դված և նախագահ Պուտինի հետ ունեցած հանդիպումը ունի մի քանի կարևոր տրվիտներ։ Ասադ այս այցի ճամփով նոր հիմք մտրավ ավելիով խորացնելու հարաբերությունները Ռուսաստանի հետ ու նաև ստանալու ձանը սպառազինություն։ Հստակ է նաև, որ Սուրիո համար այս այցելությունը կհամարվի հաջողած այն իմաստով, որ բոլոր հիմքերը կան գարձելու, որ Մոսկվան պիտի ընդառաջի Ասադի փապակներուն և ավելի պիտի զորացնի իր ռազմական ներկայությունը Թուրքիո մեջ։ Այս բոլորին զուգահեռ, սպասելի է, որ ճիշտ այդ հանդիպման զուգահեռ պիտի գայացվեն քարագոմ հանդիպումներ, որոնց մեջ Ռուսիո, Իրանի և Սուրիո ներկայացուցիչներուն գողքին մասնակցություն պիտի բերեին Թուրքիո ներկայացուցիչները։ Բնական է, որ այդ հանդիպումները չգայացան, որովհետև Սուրիո նախագահ Բաշար Ասադին կողմի առաջ քաշված պայմաններուն գծով Թուրքիային ոչ մեկ արձագանք եղավ։ Այստեղ հիշեցնեմ, որ նախագահ Ասադի գլխավոր պահանջները երկուքն էին.
Առաջին պայմանը թրքական ուժերու հերացումն էր Սուրիայեն, ու երկրորդ Անկարայի գոմե Սուրիա գտնվող իսլամիստ ծայրահեղականներուն դրված նեցուգին թատրեցումը։ Նախագահ ասաց, նկատել է, որ իր ներգայացուցած բանշները չեն բավարարվիր, հետացկեց իր հանդիպումը Էրդողանին հետ։ Անշուշտ այս հանդիպման մասին հնարավոր է, որ խոսվի միայն Թուրքիո ընդրություններին հետ։ Եվ բնականաբար հարցական պիտի մնա, թե Ասադ արդյոք պիտի հանդիպի Էրդողանին հետ, կամ ընդդիմության այն ներգայացուցիչին, որ հաղթանակ պիտի տանի առաջիկա մայիսին Թուրքիո մեջ կայանալիք ընդրություններուն։ Նկատեցինք անշուշտ ու լսեցինք, որ Ասադ Էրդողան հանդիպումը գրնա դարավես չգայանա, որովհետև ինչպես լիբանանցի իմ գործընկերը ասավ, այդ հանդիպման համար պետք է սպասել ընդրություններին հետ, եւ այդ ընդրությունները մենք գիտենք, որ մեծ հացման նշաններու դակ են, որովհետեւ Էրդողան հայտնված է բարդ վիճակներու մեջ, նույնիսկ գրնա անդիմել դարբեր խաղացողերու եւ գրնա ամբողջությամբ ընդրական օրագարկը ծնել։ Այս բոլորի մասին հավելյալ զարգացումներ պիտի սպասվին, որովհետև ամբողջ Թուրքիան կպատրաստվի ընդրություններով, և օրս օրե Էրդողանի հաղթանակի հույսերը գնոսրանան։ Անշուշտ այս բոլորը նշելը հետ դարձյալ պիտի գտնեմ, որ Սուրիո նախագահը այսօր սկսած է նոր խաղացեղը, որուն հիմնական խորակիրը գսե հենիլ արաբական աշխարհին և հերացնել Էրդողանի թևերը Սուրիայեն, լուծել գաղթականներու հարցը, վերադարձնել սուրիացիները թևի Սուրիա, ու նաև ամենակարևորը ահաբեկչական ներգայության Սուրիո մեջ, որ հովանավորված է ուղղակիոր Անկարայի կողմէ, վերջնականապես վերջ տալ։ Այսօրվա համար այսքանը, ավարտին պիտի առաջարկեմ բաժանորդակրվիլ մերեջին, հարգելած բարակային լայք մտնել, մեկնաբանություն մտնել և հետևիլ մեր թողարկումներուն, բարի ընձեզ։ Thank you.